Եթեր։ Ժողովուրդ, ուրախ եմ ներկայացնել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների համամասնական ցուցակի երկրորդ հորիզոնականը զբաղեցնող Արարատ Միրզոյանին, չնայած նա ներկայացման կարիք չունի եւ չնայած ոչ մի նորություն չկա նրանում, որ նա զբաղեցնում է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակի երկրորդ համարը, որովհետեւ այդպես եղել է 2018 թվականի ընտրություններին համամասնական ցուցակում, այդպես եղել է 2021 թվականի ընտրությունների ցուցակում։ Եւ պարոն Միրզոյան, ո՞րն է այսօր նախընտրական քարոզարշավը մեկնարկում ենք եւ ո՞րն է ձեր առաջին օրվա ուղերձը մեր ժողովրդին, մեր ընտրողներին։ Բարի լույս, պարոն վարչապետ, բարի լույս, սիրելի քաղաքացիներ։ Առավոտյան համարյա ժամը 9-ն է եւ կարծում եմ, որ մեր հայրենակիցները այս պահին արդեն հասցրել են կամ հիմա սուրճն են խմում աշխատանքի հասնելուց առաջ, կամ արդեն պետքա որ հասած լինեն աշխատավայր եւ աշխատանքը սկսելուց առաջ սուրճ են խմում եւ կարող են մի քանի րոպե մեր հետ անցկացնել։ Իսկապես այսօր խորհրդարանական ընտրությունների պաշտոնական քարոզարշավի մեկնարկն է, առաջին օրն է։ Ես բոլորիս ուզում եմ մաղթել պոզիտիվ քարոզարշավ եւ բովանդակային քննարկումներ քաղաքական ուժերի միջև, քաղաքական ուժերի եւ քաղաքացիների հետ երկխոսություն, քննարկում մեր ապագայի շուրջ, մեր ապագային առավելագույնս լավ եւ օպտիմալ ճիշտ ճանապարհով կառուցելու, ճիշտ ձևով կառուցելու շուրջ։ Իհարկե վստահ եմ, որքան էլ որ այս մաղթանքը ասենք, որոշ դերակատարներ քաղաքական անցուդարձի այնուամենայնիվ չեն կարողանա կամ չեն ուզենա անհրաժեշտ մակարդակը պահել եւ անընդհատ կփորձեն մեզ ներքաշել ոչ այնքան քաղաքական քննարկումների մեջ, բայց ես միևնույն է ապավինում եմ մեր ժողովրդի հավաքական իմաստությանը եւ չնայած այս բոլոր քննարկումներին, որոնք պետք է լինեն եւ կլինեն, ես ուզում եմ հույս հայտնել, չնայած անկեղծ ասած ես համոզմունք ունեմ, որ այդ քննարկումների արդյունքում քարոզարշավից հետո ընտրությունների օրը մեր քաղաքացիներին մեզ ի վերջո կհաջողվի ճնշող մեծամասնությանը քաղաքացիների ապացուցել, որ ճիշտ ընտրությունը այնուամենայնիվ քվեն տալն է Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, որը 16-րդ քվեաթերթիկն է։ Ինչու՞, որովհետև սա միակ քաղաքական ուժն է, որը առաջարկում է, եթե նույնիսկ չկենտրոնանանք նրա վրա, որ անցյալում արդեն այս անցնող ընթացքում կարողացել է ապահովել երկիրը դուրս բերել ծանրագույն ցնցումներից եւ մարտահրավերների միջով անցկացնել, պահպանելով մեր ինքնիշխանությունը, պահպանելով տարածքային ամբողջականությունը, իհարկե այդտեղ որոշակի սահմանազատման գործընթացին մնացող հարցեր կան, բայց նաև ոչ միայն անցյալի համար, բայց նաև նրա համար, որ սա միակ քաղաքական ուժն է, որ առաջարկում է ըստ էության ժողովրդին խաղաղություն, մեր կոչը եւ սլոգանը, լոզունգը այս քարոզարշավին տեր կանգնել խաղաղության, հետևաբար առաջին բանը, որով մենք առաջարկում ենք ժողովրդին, դա խաղաղությունն է, մյուսը իհարկե ժողովրդավարությունն է, կրկին ես չեմ տեսնում մրցակից քաղաքական ուժերի մեջ, համենայն դեպս ըստ հարցումների առաջատար դիրքեր զբաղեցնողների շրջանակում քաղաքական ուժ, որը այսպես ամուր հետամուտ է եւ կրում է եւ հետամուտ է ժողովրդավարական արժեքներին եւ իհարկե Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, հետեւաբար խաղաղություն, ժողովրդավարություն, ինքնիշխանություն եւ եթե ես նույնիսկ չլինեի Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, խորհրդարանական այդ նախընտրական ցուցակի երկրորդ համարը, ես վստահ եմ գնալու է եւ ընտրություն կատարել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Պարոն Միրզոյան, շնորհակալ եմ, բայց ձեր ասածների մի քանի կետ առնվազն հարցեր են առաջացնում եւ ես կուզենայի այդ հարցերին անդրադառնալ։ Դուք խոսեցիք պոզիտիվ քարոզարշավի մասին, ինչը բնականաբար շատ կարեւոր է եւ ըստ էության խոսույթի մակարդակում բոլորը եւ բոլորս ուզում ենք այդպիսի բան, բայց իրատեսորեն հավատում եք, որ քարոզարշավը պոզիտիվ կլինի, որովհետեւ նախ նաեւ ընդհանրապես նախընտրական քարոզարշավի ժամանակ բոլոր երկրներում քաղաքական ջերմաստիճանը բարձրանում է, եւ երկրորդը Հայաստանում հիմա էլ 2021-ին առավել եւս, բայց հիմա էլ նույն մակարդակի չէ, բայց էլի ահագին սուր են հակասությունները եւ ինչքանով եք իրատեսական համարում պոզիտիվ քարոզարշավը կամ ինչ նկատի ունեք պոզիտիվ քարոզարշավ, որովհետեւ կարող է ես ուրիշ բան նկատի ունեմ, դուք ուրիշ բան եք։ Պարոն վարչապետ, ես իհարկե չեմ կարծում, որ պետք է քաղաքական մրցակիցները այդպես կոմպլիմենտներ շռայլել իրար նկատմամբ, ասեն ես համարում եմ, որ դուք էլ եք շատ լավը, բայց այ ես մի փոքր ավելի լավ։ Բոլորովին այդպիսի ուտոպիստական բաներով, գաղափարներով տարված չեմ, այդպիսի հույսեր չունեմ, բայց ես ուզում եմ հենվեմ մեր նախորդ շրջանում մի քանի ամիս առաջ, 2 ամիս առաջ մենք ներքին կուսակցական քարոզարշավ ունեցանք եւ շրջում էինք մարզերում մեր կուսակցականների հետ շփվելու համար, այդ նախընտրական, այսպես ասած, primaries-ի շրջանակում եւ նաեւ քաղաքացիների հետ էինք շփվում։ Եվ ես հիշում եմ ինչքան պոզիտիվ էր, պարոն վարչապետ, այդ շփումը, այսինքն մեր եւ քաղաքացիների շփումը շատ ջերմ է, շատ դրական է, բովանդակային առումով ներկայի եւ ապագայի վրա կենտրոնացած է։ Իհարկե լավ կլինի, որ նաեւ քաղաքական ուժերը միմյանց, պարզ է, ճիշտ եք ասում, բոլոր քաղաքական պրոցեսներն էլ որքան, այսպես ասած, PR կա, հակա PR էլ կա եւ իրար որոշակիորեն պախարակում են ձախողումների կամ սխալ քաղաքական հայացքների մեջ մեղադրում են եւ սա մրցակցության նորմալ կանոն է եւ բան, բայց ինչ որ մի հատ մակարդակ կա, որից ներքեւ կուզեի գոնե, որ չիջներ ոչ մի քաղաքական ուժ, այդ թվում եւ անձնական, ուրեմն անվանարկումների մակարդակ, բայց կրկին ես շատ հեռու եմ ուտոպիզմից։ Կան ուժեր, կոնկրետ այն ամենահիմնական մրցակից կամ մրցակիցներ առաջին 2-3 ուժը, որոնք կարծում եմ, որ այնքան էլ, գիտեք, ուղիղ ասեմ, մենք մեր քաղաքացիներից էլ գաղտնիք չունենք, սա իմ կարծիքն է եւ պետք է ոնց կա ասեմ քաղաքացիներին։ Ես կարծում եմ, որ կան ուժեր, որոնք այնքան էլ չեն առաջնորդվում հայաստանյան օրակարգով, ավելին ասեմ, հայաստանածին քաղաքական ուժ չեն, այնքան էլ չեն կառավարվում իրանց ներքին կուսակցական խողովակներով կամ պատվերը քաղաքացիներից չի որ ստանում են, եւ հետեւաբար այս ուժերը նույն հիբրիդային սպառնալիքների համատեքստում պատվեր ունեն, առաջադրանք, խնդիր ունեն անընդհատ, օրինակ, կեղծ տեղեկատվություն անընդհատ դաշտը սնուցելով քաղաքացիական պայմանագրի, մեր կուսակցության առաջատար դիրքերում գտնվող մարդկանց անվանարկել, կառավարությանն անվանարկել, չգիտեմ, ստահոդ տեղեկություններով մոլորեցնել հանրությանը։ Հիմա հույս հայտնել, որ իրենք կդադարացնեն, չէ, բայց մյուս կողմից էլ չգիտեմ, գուցե երևի այդ պոզիտիվը քաղաքացի եւ մենք շփման մեջ է պետք է Պարոն Միրզոյան, ես մի գաղտնիք եմ ուզում բացել, այսինքն, ըստ էության գաղտնիք կարելի է անվանել, թե այ մենք ինչից ենք հասկանում տվյալ քաղաքական ուժը դրսից է կառավարվում, թե ներսից է կառավարվում, նաև հաշվի առնելով, որ դուք հիմա զբաղեցնում եք արտաքին գործերի նախարարի պաշտոնը եւ այդ նրբություններին շատ լավ տեղյակ եք։ Օրինակ, այսպիսի նրբություն կա, սիրելի հայրենակիցներ, երբ որ միջազգային տարբեր գործընկերների հետ տարբեր քննարկումներում մենք լսում ենք նախադասություններ, ձևակերպումներ, ընկալումներ, որոնք տվյալ երկրներում որոշակի ճիշտ թե սխալ այլ խնդիր է, ինչքանով ենք համաձայն, ինչքանով ենք համաձայն, դա չեմ ասում։ Նախադասություններ, ձևակերպումներ, բանաձևեր եւ այլն եւ այլն։ Եվ հետո, երբ որ այդ խոսակցությունները 1, 2, 3 տեղի են ունենում, դրանք փակ կոնֆիդենցիալ խոսակցություններ եւ քննարկումներ են, եւ հետո վերադառնում ես եւ 1, 2, 3 օր կամ շաբաթ կամ ամիս հետո տեսնում ենք, հետ նույնը մեկ էլ տեսնում ենք խորհրդարանում պատգամավորներից մեկը պատահական հարց տվեց ընդդիմադիր ձեզ հայտնի շրջանակներին նույն նախադասությունով, նույն բառերով, նույն տեսանկյունով։ Մեկ էլ տեսնում ես, որ լրագրողը հարց տվեց նույն բառերով, նույն տեսանկյունով։ Այսինքն այդ նախադասությունը դու ինչ որ տեղ լսել ես արդեն, ուրիշ տեղ, որովհետև դա հեղինակային իրավունք, այսինքն կա չէ որ ինչ որ մի բան կա, որը հատուկ է եւ ճանաչում ես այդ նախադասությունը եւ այդտեղից նաեւ մենք բացի այլ տեղեկատվությունը մենք ճանաչում ենք, դրա համար է որ խորհրդարանում շատ դեպքերում սրվում է, ասում ենք, այդ դուք չեք ասում, մենք գիտենք այդ նախադասությունը ոնց է ձևակերպվել, ինչ, ընդ որում կա նախադասություններ, որոնք ձևակերպվել են մեր ներկայությամբ, մեր արձագանքից, մեր խոսակցության ընթացքում, եւ նույնիսկ հարցը տվողը կամ այդ նախադասություն ձևակերպողը ինքը ամբողջ համատեքստը չի հասկանում։ որովհետև դա ծնվել է մեր հաղորդակցության շփման ընթացքում, այ այսպիսի նրբություններ կան, բայց Այ ուղղակի ուզում էի, որ հասանք այդտեղ խոսելով, պարոն վարչապետ, մի ճշմարտություն կա, կոնցեպցիա կա, որը որ հասնում ես, դու տեսնում ես արդեն ճշմարտություն, հետո չես կարող, նու, պայմանական ասեմ, հետ տեսնել եւ չնկատել մնացած դրսևորումները։ Մի այդպիսի ֆիլմ կար, չգիտեմ, տեսել եք, թե չէ, շատ հեղափոխական ֆիլմ էր, Մատրիցա, ուրեմն այդտեղ սենց Տեսել եմ, բայց լավ չեմ։ Նայեք, պարոն վարչապետ, ինչ որ ֆուտուրիստական իրավիճակ ա, որտեղ տեխնոլոգիական խնդիրներ կան, եւ համակարգչի էկրանից սենց թվերն են ուղղակի կանաչ իջնում, եւ սկզբում ֆիլմի հերոսի համար հասկանալի չէ, ինչ են նստած մյուսներին նայում։ Հետո երբ որ սցենարը զարգանում ա, փորձաձեռք հասկանում ա ամեն ինչ, տեսնում որ այդ թվերի մեջ պատկեր կա հստակ։ Մի անգամ որ դա տեսնում, էլ չի, հիմա մի պատգամավոր, մի լրագրող մի բան ա գրում, մեր համար արդեն այնքան տեսանելի է այդ որ եւ մի կին հատամ, այսինքն լավ ուղիղ ասեմ, այդ բոլոր նարատիվները ծնվում են միևնույն կանտորայում, հրահանգը իջեցվում է ակտորներին, կլինեն պատգամավոր, կլինեն կուսակցական ինչ որ կեղծ կուսակցության ղեկավար, կլինեն մեդիա եւ փորձում են մոլորեցնել, բայց կրկին Ընդ որում կեցցե մեր ժողովուրդը իր հավաքական ինտուիտիվ ա, թե գիտակցված ա, միշտ ճիշտ զգում ա, ճնշող մեծամասնությամբ թացը չորից տարբերում ա եւ վստահ եմ նույնն է լինելու։ Ընդ որում արտաքին հարաբերությունների եւ շփման մեջ ես օրինակ նորմալ եմ վերաբերվում կենտրոնություն, որ ասում եք, դա նկատի ունենք, ցանկացած հարց, ցանկացած խնդիր, եւ դրսում էլ, եւ ներսում էլ մեր ինքնիշխանությունը պահպանելու տրամաբանությամբ մենք բոլոր հարցերը պատրաստ ենք քննարկել, բայց ստեղ պրոբլեմը առաջանում է այդ ժամանակ, երբ որ սահմանները, այսինքն ուղղակի թարգմանված տեքստեր են ներկայացվում որպես ներքաղաքական կյանքի մեջ։ Հաջորդ հարցը, որ ձեր ասածից ուղղակի ես կուզենայի անդրադառնալ, տեսեք, դուք խոսեցիք ժողովրդավարության մասին, մեր ներքին ընտրությունների մասին, ես զգում եմ եւ տեսնում եմ, որ ամենայն դեպս ոչ բոլորն են, որ մտածում են եւ հավատում են, որ օրինակ մեր մոտ այդ ներքին քարոզարշավ, քննարկում, քվեարկություն կեղծեր շինծու է, չէ, այդ ամեն ինչը մտածում են, որ ամեն ինչ ի սկզբանե որոշված է, եւ դա ընդամենը տենց բանը բեմադրությունն է հետաքրքիր դարձնելու կամ գրավիչ դարձնելու համար, եւ ինչ եք կարծում, նախ ինչն է սրա պատճառը եւ երկրորդը ինչպիսին է ձեր արձագանքը այս իրավիճակին։ Վարչապետ, հիմա հետաքրքիր հարց տվեցիք։ Ես ուզում եմ նաև զուգահեռ տանեմ նախորդ թեմայի հետ, որովհետև ես միշտ մտածել եմ, լավ, այս մարդիկ հայաստանցի են, լավն են ենթադրենք ուզում Հայաստան, ինչն է իրանց ստիպում շարունակաբար առաջնորդվել դրսի ցուցումներով, ընդ որում կապ չունի դուրսը որ մի աշխարհաքաղաքական բևեռն է, ինչն է նրանց ստիպում հետապնդել դրսի շահերը եւ այլն, էլի, միթե վերջո, այսինքն չեն սրտացավ չեն Հայաստանում, եւ ես մտածել եմ հոգեբանական մի բանի եզրահանգման եմ հասել, որ ինչ որ հոգեբանական հարթության վրա է այդ խնդիրը։ Ինձ թվում է այդ մարդիկ մտածում են, որ իրանք արժանի չեն, իրանք այդքան չկան։ Հիշում եք ռեկտորների նախկին, երբ ռեկտորը ասում էր, «Այս քոսոտ երկիրը ոնց կարա տենց ինչ-որ մի բան»։ Իրանք մտածում են, իրանք այնուամենայնիվ այդ լավ պայմանական անուն դնենք, այնքան քոսոտ են եւ մեր երկիրը շարունակում է լինել այդ վիճակի, այդպիսի, որ մենք չենք կարող ունենալ մեր ձայնը, մենք չենք կարող մեր ինքնիշխան, ինքնուրույն որոշումը կայացնել։ Հետևաբար ճիշտը այ տենց է, անվնաս է, տենց անվտանգ է, բանը։ Հիմա այս նույնը ձեր ասած հարցին, ինձ թվում է պատճառը նույնն է։ Իրանք մտածում են, որ չի կարա, մենք այդքան խելացի չենք, մենք այդքան արժանի մարդ չենք, որպես հանրույթ նաև, էլի, որ կարողանանք, եւ իրանք նաև այդ իրանք իրանցից են բխեցնում, էլի, հոգեբան։ Ոնց կարան, ասեք, այդ ճիշտ, նորմալ, արժանի մարդիկ են ունենում ներքին ժողովրդավարական կուսակցական ընտրություններ։ Մենք ոնց կարանք տենց բան մեզ թույլ տանք։ Այսինքն, ես վստահ չեմ, որ կարողացա ձևակերպել, թե ինչ նկատի ունեմ, բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Հայաստանում ցավոք երկար ժամանակ եղել է եւ թերևս հիմա էլ այդ ընկալումը կա, Դաբրոյի ինստիտուտը, որ եւ նույնը համաձայն չէ, եւ ներսում ընդդիմադիր քաղաքական ուժերն է, ես հիշում եմ երկար տարիների քաղաքական գործունեության արդյունքում Իրանք մտածում էին, որ որևէ աշխարհաքաղաքական կենտրոնից պետք է դաբրո ունենան, որպեսզի Հայաստանում փոփոխություն, ընտրություններում հաջողություն ունենան, եւ մենք 2018 թվականին հեղափոխությունը իրականացրել ենք, որովհետեւ մենք հասկացել ենք, որ դաբրոյի տերը մենակ մեր ժողովուրդն է։ Ով ինչ ասի, ով ինչ ասի, մենք հեղափոխությունը արել ենք ի հեճուկս բոլոր այդ թվացյալ ուժերի, հենվելով միայն մեր ժողովրդի վրա։ Երկրորդը, մարդիկ ուղղակի չեն հասկանում, ոնց կարա, օրինակ, գործող վարչապետը գնա ասի եւ այդ թիմը ասի հետեւյալը, որ մենք բան ենք անում, քվեարկություն ենք անում, որպեսզի որոշենք մեր վարչապետի թեկնածուն եւ թեկնածուների ցուցակը բաց լինի։ Իրանք գիտեք ինչի չեն դրան հավատում, որովհետեւ իրանք չգիտեն լեգիտիմությունը ինչ է, իրանք չգիտեն լեգիտիմության ուժը ինչ է։ Լեգիտիմության աղբյուրը իրանց համար ուրիշ է, ժողովուրդը։ Չէ, բայց լեգիտիմության ուժը, որովհետեւ հիմա մենք կա ժողովրդի լեգիտիմությունը, որը բարձրագույն է, բայց որևէ կուսակցության թեկնածու լինելու համար, այդ թվում վարչապետի թեկնածու լինելու համար, այդ լեգիտիմությունը շատ կարևոր բան է, որովհետեւ դու համոզվել, ինձ համար օրինակ դա այդպես է, ինձ համար կարևոր է, որ ես, եթե ես հավակնում եմ, համոզվեմ, որ քաղաքական այն թիմը, որը ես ներկայացնում եմ, ոչ թե այն հանգամանքի բերումով, դե վարչապետ է եւ այլն եւ այլն, այլ ինքը փակ գաղտնի քվեարկության պայմաններում կարող է իր դիրքորոշումը արտահայտել, եւ դա ինձ համար կարևոր է, որ ես ուժ ունենամ, լեգիտիմություն ունենամ այդ ֆունկցիան կատարելու, բայց նաև եթե կուսակցությունը այլ թեկնածու է ընտրում, նաև դա կուսակցության հաջողության գրավականն է, որ կուսակցությունը ոչ թե Հայաստանում այդ ավանդույթն էլ կա, որ նորմալ բավականին բարձր վարկանիշ ունեցող կուսակցությունները մարել են ուղղակի այն բանի պատճառով, որ լավ, շատ լավ առաջնորդ, շատ լավ առաջնորդ, հոյակապ առաջնորդ, բայց այնուամենայնիվ բան կա, տարիք կա, պրոցես կա, ժամանակ կա, չգիտեմ, սխալներ կան, սխալների բեռ կա եւ այլն, այսինքն ինչի պետք է այդ բեռը բան անի, մարի կուսակցությունը, հասկանում եք, եւ ամեն անգամ այդ ռեֆլեքսիան շատ կարեւոր է, որ ինքնահայեցում տեղի ունենա, եւ լեգիտիմությունը ամենակարևոր բանն է քաղաքականության մեջ։ Եւ ես ձեզ ասեմ, մենք եթե լեգիտիմ չլինեինք մեր մանդատներով, այս ճանապարհը, որ մենք անցնում ենք, մենք ի վիճակի չէ, հնարավոր չէր լինի անցնել։ Բայց ես ուզում եմ մի ուրիշ թեմայի էլ անդրադառնամ, որին էլի ձեր խոսքում դուք նշեցիք, տեսեք, դուք ասացիք, որ Հայաստանը ճգնաժամից դուրս բերեցինք եւ այլն եւ այլն, բայց մեզ մեղադրանք կա, որ մենք ենք այդ ճգնաժամը նկատի ունենալով պատերազմը եւ այլն եւ այդպես շարունակ։ Ես հենց ուզում եմ, որ դուք դրան արձագանքեք եւ մեր արձագանքը, չնայած հետաքրքիր է, չէ՞, սենց բաների մասին մենք տենց ուրիշ առիթներով չենք խոսել, պիտի ուղիղ եթեր լիներ տեսախցիկը, կամ կարող է խոսել ենք ոչ տենց բանով։ Հիմա մեզ ասում են, հա, հիմա ասում եք ճգնաժամից դուրս բերեցինք, խաղաղություն հաստատեցինք, բան, բայց դուք եք պատերազմը բերել, հիմա այդ ինչ եք գլուխ գովում խաղաղություն հաստատելով։ Հիմա ձեր կոնկրետ ձեր ընկալում անձնական եւ իհարկե թիմային տեսանկյունից ինչպիսին է այս հարցը։ Պարոն վարչապետ, սա շատ լուրջ հարց է, բայց ձեր թույլտվությամբ այն նախորդ բանին մասին էլ մի հատ ռեմարկ անեմ, որ ասում եք ձեր համար կարևոր է, որ կուսակցությունը, մարդիկ եկել են, քվեարկել են եւ ընտրել են ձեզ որպես վարչապետի թեկնածու։ Ճիշտ է, բայց էլ ուզում եմ ասեմ, նայեք, որ դուք ասում եք ձեր համար է դա կարևոր, բա մեր մնացածի համար ինչ կարևոր է, որ մենք ենք նախ ընտրել մեր վարչապետի թեկնածու եւ երկրորդ հələ այդ նույն բանաձևը մեր առումով, օրինակ իմ համար չափազանց կարևոր է, որ կուսակցականները ինձ տեսել են երկրորդ հորիզոնականում այդ ցուցակի։ Բայց ինչքան էներգիա։ Ոչ թե որ ասենք բանա, մի փոքրիկ խումբ կամ օրինակ լիդերը բանի որևէ քաղաքական ուժի մենակով նստում ցանկը կազմում է։ Ասենք դա եւ վստահություն է տալիս եւ թևեր է տալիս եւ նաեւ թույլ է տալիս ռեֆլեքսիա անել, դու ինչն ես ճիշտ անում, սխալ անում։ Ներողություն, որ այդ թեմային անդրադարձանք։ Ես օրինակ գիտեք, որ երկար տարիներ ընդդիմադիր քաղաքական գործունեության քաղաքական դուք եք, բայց ես ինչ եմ իմ օրինակը բերում, որովհետեւ ես նախորդ շրջանում նաեւ շատ մասնակցել եմ։ Խորհրդարանական ընտրությունների հետ կապված մի այսպիսի շատ կարևոր հարց կա։ Քաղաքական ուժերը հենց սկզբից ընկնում են ճգնաժամի մեջ այն պատճառով, մենք գալիս ասում եմ, ես ինչի եմ 9-րդ համարը, Ու չկա այդ հարցի պատասխանը։ Կամ ինչի է մյուսը երրորդ համարը։ Ու չկա այդ հարցի պատասխանը։ Դե ինքն է որոշը։ Չէ, ու դա արդեն նեգատիվ էներգիա է ձևավորում կուսակցության ներսում, որովհետև սկսում են խոսել, հա, այս մեկը ինչի է, այդ երկրորդը, այն մեկը ինչի է։ Ինձ համար, հենց իմիջիայլոց ասեմ, նրանք ովքեր չգիտեն, սա նոր բան չի Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համար, ճիշտ է, արտահերթ ընտրությունների պարագայում ցուցակը ձևավորում է վարչությունում, որովհետև ժամանակ չկա այդքան, բայց հերթական, երկու հերթական ընտրությունների ենք մենք մասնակցել, երկուսի դեպքում էլ ցուցակը ձևավորվել է նույն սկզբունքով, այսինքն փակ գաղտնի քվեարկությամբ։ Հիմա անդրադառնանք այն, որ դուք եք ստեղծել ճգնաժամ, մի հատ էլ բան եք անում, գլուխ եք գովում, որ հաղթահարել եք այդ ճգնաժամը։ Ուրեմն, պարոն վարչապետ, ես վստահ սա շատ երկար թեմա է, նախ խոսել ենք, հələ շատ կխոսենք, կքննարկվի, բայց ուզում եմ, ինչքան էս եթերի ֆորմատը թույլ է տալիս, այդ նրբությունները գուցե դուրս մնան բանից, քննարկումից, բայց նաև ընդհանուր գծերով ասեմ, այն ամեն ինչին մենք բախվել ենք, տասնամյակների, եթե չասեմ դարերի հայ քաղաքական մտքի, ուրեմն սխալ ընթացքի կամ սխալ ընտրության կամ սխալ հետևությունների հետևանք է։ Մենք ինքներս, ես, դուք առիթ ա եղել, ասել եք դուք էլ անձամբ, ես էլ անձամբ, վստահ եմ մեր թիմի ճնշող մեծամասնություն, բոլորը մեր ընտանիքի անդամները, շրջապատ, մենք բոլորս եղել ենք շատ որոշակի կոնկրետ մի քաղաքական մտքի կրող, երբ որ դա, ես չեմ ասում, ասենք, մեր հանրության ներքին կյանքը կազմակերպելու բան, բայց արտաքին հարաբերությունների մասով, հատկապես, գիտեք, լավ, արտաքին հարաբերությունների չէ, պատմական Հայաստան, իրական Հայաստանն այդ խոսույթի բանում, մշտապես եղել է այդ հոգեբանություն, այդ տրամաբանությունը մեր քաղաքական մտքի մեջ, որ այ ունեցանք Հայաստանի Հանրապետությունը, բայց դա մեզ քիչ է, դա մենք ավելին ենք արժանի, մենք այո, իհարկե, եւ արդարաբար պատմության ընթացքում ունեցել ենք եւ ավելի մեծ տարածքով պետություններ եւ պետականություններ, եւ ունեցել ենք սա, սա, սա։ Բայց եղել է, որ չենք ունեցել։ Եղել է, որ չենք ունեցել, եւ հիմա մեզ շանս է տրվել, ես այս միտքը անդադ սիրում եմ կրկնել, երկիր մոլորակի վրա ապրում են 10,000-ի կարգի, տարբեր հաշվարկներով 8-ից 12,000 ազգեր, 10,000 ազգ, եւ ընդամենը 200-ը այդ 10,000-ից ունեն պետություն։ Եվ մենք այդ երջանիկներից ենք, այդ 200-ից մեկն ենք, որ ունենք պետականություն, եւ մեկը, չգիտեմ, ինչ որ հոգեբանական բարդույթների պատճառով դա մեզ բավարար չի, դա մեզ քիչ է, մենք ուզում ենք մեր այն մեծ հին պատմական Հայաստանը, որը ոչ մեկ չի ժխտում, եղել է, դա մերն ա եղել, բայց հիմա մենք երկու տարբերակ ունենք՝ կենտրոնանալ իրական Հայաստանի վրա եւ պահել, զարգացնել եւ ապրել երջանիկ մեր հայրենիքում, Հայաստանի Հանրապետությունը, կամ շարունակաբար տասնամյակներով եւ հարյուրամյակներով էլի մի սերունդ դնենք ինչ որ մի անիրատեսական երազի զոհասեղանին, հետո էլի մի սերունդ, հետո մի սերունդ էլ ուղղակի փախնի Հայաստանից, որտեվ չի ուզենա հայտնվի զոհասեղանին։ Հիշենք մեր արտագաղթը, ամենասարսափելի պրոբլեմը ոչ թե, հիշում եք 90-ականներ, 2000-ականները, պրոբլեմը ոչ կենցաղային էր, ոչ էլեկտրաէներգիայի անջատումներ, ոչ, պրոբլեմը այն էր, որ մարդիկ չէին ուզում մեռնել, ուզում էին ապրել երջանիկ եւ սովորական մարդու կյանքով, չգիտեմ, ընտանիք կազմել, սիրել, սիրվել, երեխաներ ունենալ, ավտոմեքենա առնել, տուն ունենալ եւ այլն։ Հիմա մենք բոլորս, ես փորձեցի համառոտ ներկայացնեմ բան, այդ պատմականի կոնցեպտը, մենք բոլորս եղել ենք այդ քաղաքական մտքի կրողը եւ հետեւաբար Հայաստանի Հանրապետությունը եւ աշխարհասփյուռ հայությունը այստեղ տեղին ա օգտագործել, ամեն ինչ արել են, որ այդ ճգնաժամը գա եւ մի օր այդ փուչիկը պայթի։ Մեզ թվացել է, մենք ապրում ենք, մենք ինչ որ համակեցության կյանքի բան ենք, պայման ենք գտել եւ այդպես նորմալ ապրում ենք, ոնց որ ստացվեց մի տասնամյակ էլ, երկուս էլ, երեք էլ, բայց մի օր այդ փուչիկը պայթեց։ Հիմա այդ փուչիկը անխուսափելիորեն էր պայթելու, դա արդեն ակնհայտից ակնհայտ է, ավելին ասեմ, գծված էր նենց, որ մի օր պայթի։ Մենք բոլորս հավաքական իմաստով մնա Հայաստան, հայկական պետական եւ դադարի այլևս գոյություն ունենալ Հայաստանի Հանրապետություն։ Միանշանակ այդ էր սցենարը։ Այո, ստեղ պետք է խոստովանել, որ Հիմա ինչ որ առումով էլ մեղքը գցում ենք ամբողջ հանրույթի վրա, այդպես չի, մենք մեր մեղքը խոստովանում ենք։ Պետք էր լինել այդքան իմաստուն, որ պայթելուց առաջ ասենք՝ ժողովուրդ ջան, նախ մենք հասկանանք, երկրորդ ասենք՝ սա պայթելու է, այնպես ինչպես մենք սովոր ենք ապրել 30 պլյուս տարիներ, այդպես կյանքը չի շարունակվելու, պետք է բան փոխել, բայց նախ մենք բավարար իմաստություն չենք ունեցել, էս էլ պիտի վերլուծվի, հասկանանք, կարող է ինչ-որ սենց մտքի առկայծումներ եղել են, բայց իներցիան էլ սարսափելի բան է, էլի, տենց բոլորիս տարել է այդ իներցիան մի ճանապարհ։ Բայց ես նույնիսկ մտածում եմ, որ եթե, օրինակ, չնայած դա ինչ կարևոր է այն կոնտեքստում, ուզում եի ասել, որ նույնիսկ եթե մենք այդ իմաստություն ունենայինք եւ մեր ժողովրդին ասեինք սենց հա, վստահ չեմ, որ դա ընդհանրապես կընկալվեր։ Մի բան հաշվի չենք առնում. տաբուները, տաբուները, որը Մենք տաբուների աշխարհի չեմպիոնն ենք, պարոն վարչապետ։ Թեմաներ կան, որ չի կարելի հանկարծ։ Տաբուները շատ կարևոր են եւ տաբուները նաեւ մեր ենթագիտակցությունը ավելի խորացնում են։ Այսինքն մեր ենթագիտակցությունը ոչ թե առաջ են բերում, դարձնում են գիտակցություն, այլ մեր ենթագիտակցությունը սեղմում են, դարձնում են ենթագիտակցություն, որովհետև այն մտքերը, որ առկայծում են իրականության հետ առնչվելիս, թույլ չտան, որ իրանք դառնան գիտակցություն։ Բայց ես ուրիշ բանի մասին եմ ուզում ասել, երկու հանգամանքի վրա եմ ուշադրություն հրավիրում։ Տեսեք, պատմական Հայաստան թեմայի վտանգավորությունը մենք չենք, մեզ համար, առաջին հերթին մեզ համար, մենք չենք արձանագրել։ Ինչի՞ չենք արձանագրել, որ եթերում ենք, թե եթերում չենք։ Կարող է պարզվի, ընդհատվեց, հույս ունեմ, խոսքս այնտենց տեղում չի կտրվել, որ դառնա զգայուն թեմայի մասին։ Հիմա կասենք կտրեցի։ Տեսեք, մենք պետք է այդ էլ հաշվի առնենք։ Այսինքն, օրինակ, այսօրվա մեր երկրի տարածքում, մեր երկրի այսօրվա տարածքում եւ ուրիշ տարածքներում էլ 1000 տարի, 1000 տարի, այսինքն Բագրատունիներից հետո, Բագրատունիներից հետո մեկ է հայկական անունով դե յուրե պետություն, որտեղ ունենք Starlink։ Ընդհատվեց, ընդհատվեց էլի, չգիտեմ էլ որտեղ կընդհատվի, եթե հանկարծ միտքը այնտեղից կպնի, որ մեծ աղմուկ առաջանա, հաշվի առեք տեխնիկական դետալները, հետո մենք կնայենք, կպարզաբանենք։ Դե միևնույնն է, անընդհատ խոսելու ենք այս թեմաների մասին։ Հաջորդը խաղաղության եւ պատերազմի մասին։ Շատ է խոսվում նրա մասին, որ 18 թվից առաջ կամ մենք նախկինում ունեցել ենք խաղաղություն։ Անկախության առաջին օրից մենք խաղաղություն չենք ունեցել։ Մենք ունեցել ենք պատերազմ, որովհետև ամեն տարի մենք ունեցել ենք զոհեր եւ վիրավորներ։ Որտեղ եք տեսել խաղաղություն, որտեղ մարդիկ են, զինվորներ են զոհվում եւ վիրավորվում։ Մենք չենք ունեցել խաղաղություն, մենք ունեցել ենք անընդհատ պատերազմ եւ մենք ունեցել ենք պատերազմի բորբոքման հետաձգում, անընդհատ հետաձգում, էլի հետաձգել, էլի հետաձգել, էլի հետաձգել, եւ այդ հետաձգման ժամկետի ավարտը ազդարարվել է 2016 թվականի ապրիլյան պատերազմով, բայց սա շատ կարեւոր է, ոչ միայն ապրիլյան պատերազմին նախորդել է Ղարաբաղի հարցի կարգավորման առաջարկությունների բոլորովին նոր փաթեթը, որը արդեն մեզ բոլորիս հայտնի է եւ հրապարակվել է։ Այսինքն մենք, եւ էլի եմ ասում, Ղարաբաղի հարցի կարգավորման շրջանակը 1996 թվին Լիսաբոնի գագաթաժողովի 96 թվին արդեն շրջանակված է եղել եւ Ղարաբաղի հարցը այդ ժամանակ արդեն լուծված է եղել։ Այս ամբողջ ձգձգումը եւ հետաձգումը նրա մի բանի համար է եղել, որ լուծվի Հայաստանի հարցը, այսինքն չլինի Հայաստանի պետականությունը։ Եւ մենք հենց էսա որ հասկացել ենք, ու շատ արագ ենք հասկացել, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է թակարդում։ Եւ մեր խնդիրն ա եղել Հայաստանի Հանրապետությունը թակարդից հանել։ Այո, ես չգիտեմ, իհարկե մեր զոհերի եւ զոհողությունների գնով, բայց մենք հանել ենք այդ թակարդից։ Հանել ենք այդ թակարդից եւ սա ամենակարևոր բանն է։ Եւ նրանք, ովքեր ասում են, որ զոհողությունները իզուր են եղել, Նրանք սա չեն հասկանում, որ Հայաստանի պետականությունը դուրս է եկել թակարդից։ Մենք այսօր պետություն ենք ավելի քան երբևէ, անկախ ենք ավելի քան երբևէ, ինքնիշխան ենք ավելի քան երբևէ, բարեկեցիկ ենք ավելի քան երբևէ, անվտանգ ենք ավելի քան երբևէ։ Եվ էս է ամենակարևոր արդյունքը, մինչդեռ այն սցենարը, որում մենք գտնվում ենք 2018-ին, նրա մասին էր, որ Հայաստանի Հանրապետությունը որպես ինքնիշխան պետություն պետքա չլինի։ Առավելագույնը պետքա լինի մի հատ բանանային պետություն, որ շնչել արտաշնչելու համար տարբեր տեղերից թույլտվություններ ա ստանում։ Եվ էս է ամենակարևոր արդյունքը, որ մենք արձանագրել ենք։ Եվ ես ասում եմ, այս երկար տարիներ համբերատար բացատրելուց հետո եկել է ժամանակը, որ մենք մեր Հայաստանը պաշտպանենք։ Մենք մեր այսօրվա Հայաստանը պաշտպանենք։ Մեր այսօրվա զոհերի եւ զոհողությունների արդյունքը պաշտպանենք։ Եվ այս քարոզարշավը դրա մասին, այս ընտրությունները դրա մասին ա լինելու։ Տեր ենք կանգնում խաղաղությանը, տեր ենք կանգնում պետությանը, տեր ենք կանգնում ինքնիշխանությանը, տեր ենք կանգնում բարեկեցությանը, տեր ենք կանգնում ապագային։ 21 թվին մենք ասացինք ապագա կա, այսօր գալիս ենք ասելու, որ էսա ապագան մենք բերել ենք, ժողովուրդ։ Այդ ապագային դուք պետքա տեր կանգնեք։ Ու սա պատմական փոփոխություն ա, ինչի՞, որովհետև նախկինում միշտ ապագան մեզ համար եղել ա շատ հեռու մի բան, հեռու, որը Ես էլ բան եկավ էլի։ Հա, վերջը տենց էլի ընդհատվեց, էլի ճիշտ եք ասում, վերադառնալու ենք այս թեմային, կամ խոսքը միտեղ մի ինչ որ այլ տեղում ընդհատված լինելու, աղմուկ ա բարձրանալու, մենք էլի վերադառնալու ենք։ Խնդրեմ։ Գիտեք ինչ էի ուզում ասել, պարոն վարչապետ, որ խոսում էիք, չէ՞, նշեցիք, որ զոհեր ծանր ա նստել մեր վրա այս ամեն ինչը, այդքան զոհ ենք տվել։ Ուզում եմ, ես չգիտեմ, կարծեմ, եթե չեմ սխալվում, մի անգամ առիթ ա եղել, սա հրապարակային էլ եմ ասել, բայց ուզում եմ կրկնել։ Մի իրադարձություն տեղի ունեցավ, որը իմ վրա շատ մեծ տպավորություն գործեց, էլի, տենց ես շատ հետո մտածել եմ այդ մասին։ Ես հանդիպում էի մի մարդու հետ, ում որդին զոհվել էր պատերազմում 20 թվին։ Մենք խոսեցինք ման տարբեր բաներից։ Այս շրջայցերի ընթացքում։ Չէ, մի երկու տարի առաջ, մի տարուկես առաջ։ Խոսեցինք, բան, հետո երբ որ արդեն հրաժեշտ էինք տալիս, գնալիս այդ մարդը մի բան ասեց, որ հետո ինքը հաջող արեցինք, ինքը գնաց։ Ես սենց մնացել էի ապշահար նույն դիրքում կանգնած, նայում էի այդ դռան ուղղությամբ։ Գնալիս նորմալ քննարկեցինք ցավոտ հարցեր, ջերմ հարցեր եւ այլն։ Գնալիս ասեց, ընդ որում արդեն այդ թեմայից մի քիչ անցել էինք։ Հրաժեշտ տալուց շրջվեց, ասեց, իմ տղեն Հայաստանի ինքնիշխանության համար ա զոհվել։ Հաստատ։ Ու ասում եմ, այդ մարդը գնացել էր, ես սենց ապշահար կանգնած դեղ, ասում եմ, ինչ խորը բան ասեց այս մարդը, ոնց կարելի է այսքան խորությամբ գիտակցել այդ ամեն ինչը ու այդ մի նախադասության մեջ պարփակել այն ամեն ինչը, ինչի մասին մենք սենց խոսում ենք, խոսում ենք կամ փնտրում էինք ինտուիտիվ, հետո գիտակցաբար եկանք վերլուծելով այդ եզրակացությանը, հիմա էլ այդ նույն բանը մեր քաղաքացիների հետ ենք կիսվում։ Ճշգրիտ է։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության հարցն ա եղել եւ մեր ժողովուրդը պաշտպանել է եւ ընտրել է Հայաստանի ինքնիշխանությունը։ Եւ հիմա էլ, երբ որ ասում են տեր կանգնիր խաղաղությանը, մենք կրկին ապավինում ենք մեր ժողովրդի վճռականությանը եւ որոշմանը խաղաղությամբ եւ խաղաղության միջոցով պահել Հայաստանի Հանրապետությունը եւ պահել այն զարգացման ռելսի վրա, որ այսօր, այո, ինչքան էլ չարակամները չուզենան նկատեն, այդ ռելսի վրա Հայաստանը դրված է։ Ե՞րբ են այսքան տեսել, այսքան գերժամանակակից դպրոցներ, բավականին լավ որակի ճանապարհ, ամեն ինչը, պարոն վարչապետ, որ ոլորտին ուշադրություն ենք դարձնում։ Ե՞րբ է եղել Հայաստանում կենսաթոշակը նվազագույն, ուրեմն, սպառողական զամբյուղից ավել։ Ե՞րբ է եղել, որ առողջությունը ապահովագրված է եւ օրինակ տարբեր խավերի, խմբերի, սկսեցինք խոցելի ավելի խմբերից, հետո ընդլայնելու ենք, մարդը գնա, երբ որ ստացվում է կյանքը, ցավոք սրտի, այնպես է, որ օրգանիզմը մաշվում է, առաջանում են հիվանդություններ, տեղի ունենում պատահարներ եւ մարդը դիմում է բժշկի։ Ե՞րբ է եղել, որ այսքան ապահով, վստահ գնա դիմի բժշկի, իմանալով, որ այդ ծախսերը հոգալու է։ Շատ լավ, պարոն Միրզոյան, նորից մեր խոնարհումը, մենք ծնկի ենք գալիս մեր բոլոր նահատակների առաջ, նրանց հիշատակի առաջ, բոլոր մեր նահատակների ընտանիքների առաջ, բայց խնդրում ենք նաև երբեք չմտածել, որ այդ զոհողությունները եւ մեր եղբայրների կյանքը եւ զոհողությունը իզուր է եղել, որովհետեւ մենք այսօր բառիս ոչ միայն դե յուրե, այլև դե ֆակտո իմաստով ձեռք ենք բերել պետություն, ինքնիշխանություն եւ անկախություն, առնվազն էականորեն բարձրացրել եւ ավելացրել ենք մեր ինքնիշխանության եւ անկախության մակարդակը։ Սիրելի ժողովուրդ, այս եթերը, որը շատ բովանդակային ստացվեց, նախնական պլանավորված նպատակն էր ներկայացնել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակի երկրորդ հորիզոնականը զբաղեցնող Արարատ Միրզոյանին։ Հիշեցնեմ, որ նա 2018 թվականի հեղափոխության ակտիվ մասնակիցներից էր, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, հիմնադիր անդամ, 2018 թվականին զբաղեցրել է առաջին փոխվարչապետի պաշտոնը, հետո 2018 թվականի արտահերթ ընտրությունների արդյունքներով Ազգային ժողովի նախագահի պաշտոնը, 21 թվի ընտրություններից հետո մինչև օրս Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարն է։ Լավ եղեք, կհանդիպենք, այլ թեկնածուների էլ կհրավիրեմ այս տաղավար ուրախ ավտոբուսի եւ նրանց կներկայացնեմ։ Իհարկե, եթերները պարզ է ճանապարհին կարող են ընդհատվել, պարզ է կարող են խոսքի շատ անհարմար պահի ընդհատվել, հետագայում լրացուցիչ պարզաբանումներ կլինեն։ Խնդրում ենք, եթե հանկարծ ինչ որ այդպիսի նախադասություն կլինի եւ շահարկումներ եւ այլն, համբերատար սպասել այդ ընդհատվածների հետ կապված եւ ընդհանրապես համբերատար սպասել, եթե այդպիսի իրավիճակ լինի, մենք անպայման կանդրադառնանք։ Լավ եղեք։